yemeyeceğim adı isteriz. An hetete. Oldu uzun soruyor eskiz kadın. Եստե սիրքներեմ տես։ Ու այն ինչ տեսնում եմ իրականության հետ կապ ունի։ Դու դրա մասին որտեղից ես իմացել։ Իրան սպանել են։ Վիգեն ինչ որ ուրիշ բան է եղել, ինչի մասին ինձ մարին չի ասում։ Պապ, վերջին օրերին ինքը ուրիշ էր։ Հարցը իտալիշ չէր պատասխանում։ Խոսա արա։ Դու նախապես զգում ես մարդկանց հետ ինչ ա լինելու։ Լսում եք ինձ, կանգնեք։ Արտասովոր ընդունակություններ, որոնք ստիպեցին նրան մեկուսանալ բոլորից։ Ինչ արցիկի իշտում ես։ Այնտեղ, ուր կորստի ցավն է, հավերժ ապրում է վախը, վախ, որն ամենուր է։ Ավելի անհեթեթ բան չեք կարող ասել, քննի չ։ Հեր ինչ որ պետք է լինի, չի եղել։ Չես հավատում տենց բանին։ Տենքը փոխվում է, որ վտանգ ես կանխատեսում։ Ես հասկան չում։ Ես այդ ամեն ինչը տեսել էի։ 25 մասից բաղկացած նոր միստիկական դրամա։ Ես տեսնում եմ, փետրվարի 18-ից, Armenia TV-ի եթերում։